Ողջույն։ Այս դասընթացում մենք կսկսենք սովորել մաթեմատիկական գործողություններ, այսինքն առաջին գումարում, հանում, բազմապատկում, բաժանում, ինչպես նաև ևս մի քանի ֆունկցիաներ ու գործողություններ։ Դե ինչ, անցնենք առաջ։ Նախ եւ առաջ հայտարարենք փոփոխականը։ Եթե չեք մոռացել, ապա փոփոխականներն հայտարարում ենք var x, x-ը մեր փոփոխականի անվանումն է։ Հաջորդ փոփոխականը հայտարարենք, այն կլինի y։ Հայտարարենք նաև ևս մի փոփոխական, որի մեջ կգրառվի արդյունք, այսինքն կատարվող գործողությունների արդյունքը։ Եվ այստեղ մենք արդեն result-ին կգրենք ու նրա հետ կկատարենք որոշակի գործողություն և վերջնական կտպենք մեր result-ի արդյունքը, այսինքն document write ֆունկցիայի օգնությամբ։ Այստեղ կգրենք result։ Այժմ եկեք նախ եւ առաջ արդյունքներ տանք, կզմնաշեկավորենք մեր x-ը եւ y-ը։ X-ին թող տանք հավասար լինի 5 օրինակ։ Y-ը եկեք այլ կերպ նրանց կզմնաշեկավորենք, որպեսզի հիշեք այս ձևերն ու չմոռանաք։ Թող y-ն էլ լինի 10-ը։ Ահա, պահպանենք։ Այժմ այստեղ result-ը կգրենք, որ հավասար է x գումարած y։ Այսինքն x-ին կգումարի y-ի արժեքը։ Այսպիսով մենք կստանանք, եթե 5-ին գումարենք 10, պետք է լինի 15։ Տեսնենք ինչն է։ Ահա, ունենք այն, ինչ որ ունենք։ Եկեք մի քիչ մեծացնեմ։ Ահա, ստացանք 15։ Այժմ նույն ձև կատարվում է նաև մնացած գործողությունները։ Այստեղ գումարման փոխարեն կարող ենք դնել մինուս, այսինքն հանած։ Այս դեպքում արդեն կստանա արդյունք և կլինի -5։ Ահա, ճիշտ է։ Նույն ձև կարող են կատարել նաև այստեղ, եթե դնենք բազմապատկման նշան կամ բաժանման նշան։ Տեսնենք ինչ ունենք։ Ահա, 4 դեպքում էլ գործողությունները կատարվեց ճիշտ, որում մեզ երբեմն պետք է լինում։ Օրինակ, եթե ունենք այստեղ, եկեք դնենք գումարման նշանը, ունենք մեր result-ի արժեքը x-ին գումարած y, այսինքն 15, եւ մենք եւս մի անգամ ուզում ենք result-ին գումարել y-ի արժեքը։ Դրա համար մենք այստեղ պետք է գրենք result հավասար է result plus x, այսինքն result-ի արժեքին գումարել x-ի արժեք։ Եթե մենք իմանայինք արդյունքը, արդեն պետք է լինի 20։ Ահա, տեսեք, ունեցանք 20, բայց այս գործողությունը կարող ենք կատարել նաև ավելի կարճ տարբերակով։ Այդ կգրառենք հետևյալ կերպ. պլյուս կդնենք հավասարեից առաջ եւ այստեղ result կճնջենք։ Ահա, այս դեպքում մենք եւս պետք է ունենանք 20 արժեք։ Այսինքն էականորեն ոչ մի տարբերություն չեղա։ Նույնք եպ կարող ենք պլուսի փոխարեն դնել այստեղ, այստեղ դնել մինուս կամ բազմապատկած կամ բաշանած։ Բոլոր 4 գործողությունները կարող ենք տեղադրել այստեղ եւ ամեն ինչ կլինի ճիշտ։ Երբեմն մեզ պետք է լինում գումարել ընդամենը ավելացնել կամ պակասեցնել 1 արժեք, այսինքն result-ի արժեքին գումարել 1։ Դրա համար մենք կարող ենք այն գրառել, սովորաբար կգրառեինք այսպես. result հավասար է result գումարած 1, կամ կգրային մեր հիմիկվա սովորած տարբերակով կգրեինք հետևյալ կերպ. result-ը պլյուս հավասար է 1, բայց գոյություն ունի նաև ավելի կարճ տարբերակ։ Այս դեպքում մենք ընդամենը գրում ենք 2 պլյուս նշան ենք դնում, եւ եթե նայենք այստեղ, ահա, ունեցանք 11 արժեքն։ Այստեղ մենք հանել ենք x-ի արժեքը, ստացել ենք 10, եւս գումարել ենք 1, ստացել ենք 11։ Նույնք եպ կարող ենք գրառել result -, այսինքն այստեղ, եթե մենք գրառենք -, արդեն կլինի ոչ թե 11, հիշենք, որ 10-ը result-ի արժեքը, հանել ենք 1, այսինքն պիտի ստանանք մենք 9։ Ահա, ստացանք 9, այն ինչ որ ուզում ենք։ Այսինքն եկեք նաև մի այս բոլոր գործողությունները կարող ենք կատարել նաև document write-ի մեջ։ Այսինքն այստեղ մենք կարող ենք գրառել
document write, ոչ թե result, այստեղ կգրենք, x plus y-ը հավասար է, այս ամենը որպես տող կհասկանա գումարած, և արդեն փակագծերում մեր x plus y-ը, նայենք, տեսնենք ինչ ստացանք, ահան, եկեք մի հատ enter դնենք այստեղ, result-ին ցտում, այստեղ տպենք մի հատ enter-ի նշան, այսինքն բեր, որպեսի չխաղթվի փակագիցը չնջետվեց, ահան, տեսեք, մենք այս գործողությունները կատարեցինք հենց document write-ի մեջ, կարող ենք կատարել և document write-ի մեջ, և ինչ-որ փոփոխականի վերագրել, այնուհետև տպել այդ փոփոխականի արժեքը, ինչպես կատարեցինք այս դեպքում, երբեմն մեզ պետք է լինի, որպեսի ավելացնենք ինչ-որ տողային թվեր, այսինքն այսպես ասած, ընդ որում JavaScript-ում փոփոխականներն կարող ենք հայտարարել մեր տողի մեջ ցանկացած տեղում, եթե շատ լեզուներ թույլատրում են մենակ հայտարարումը սկսել հենց ամենասկզբից, ապա JavaScript-ում կարող ենք հայտարարել ցանկացած տեղ, այսինքն այստեղ ես կհայտարարեմ նոր փոփոխականներ, այն կլինեն տողը, թող str 1-ը հավասար լինի, ասենք 12, և եւս մի հատ գրանք, այստեղ str 2-ը թող հավասար լինի 24, այժմ եկեք տպենք նախ եւս մի հատ բեր, որպեսի տարբերվի, ու այստեղ պատճանանենք եւս մի հատ, այստեղ մենք եթե գրառենք և տպենք str 1 plus str 2-ս, ապա այս դեպքում մենք կստանանք այսպիսի բանայք, այստեղ կստանանք 1224 թիվը, այսինքն ընդհանրապես գցել է այս երկու տողերը իր, որպեսզի կատարենք գումարման գործողություն և ստանանք 12-ին գումարած 24, դրա համար գոյություն ունի number ֆունկցիան, որ կունենա հետևյալ տեսք, կգրենք number str 1, այսինքն այս փոփոխականը այն կդարձնի թիվ, և number str 2, այժմ եթե տպենք նրա արժեքը, տեսեք, այժմ արդեն կատարեց գումարման գործողությունը և ստացանք 36, հաջորդ գործողությունը, որի մասին ուզում եմ ասել, դրանք բուլյան գործողություններն են, այսինքն երբ ստանում ենք արդյունք ճշմարիտ կամ կեղծ, նախ եւ առաջ եկեք հայտարարենք փոփոխականներ, այն թող լինի bool result-ի համար, հայտարարենք z, թող հավասար լինի 5, եւս մի փոփոխական, var թող կան լինի 7, այժմ եկենք միանգամից կատարենք document write-ի մեջ այս գործողությունը, այս կամ չէ, միանգամ եկեք bool-ի մեջ նախ գրանք bool-ը, մեր հավասարը, եթե z-ը փոքր է կայից, այսինքն z-ի արժեքը 5-ը փոքր է կայից, 7-ից, այս գործողությունը իրականում ճիշտ է, և եթե մենք տպենք այստեղ մեր document, եկեք մի անգամից պատճանահանենք այստեղից, որպեսի բրը եվս պատճանահանենք ու նոր տողից գրվի, այստեղ պեյանենք, և այստեղ գրարենք ուղակի մեր բուլա, այժմ պետք է ստանա ճշմարիտ արժեք, այսինքն պետք է բրաուզերի վրա լինի true, այսինքն ճշմարիտ, եթե դնենք հակառակորդողությունը, մեծի նշանը, այսինքն z-ը մեծակայից, 5-ը քանի որ մեծի 7-ից, սա սխալ արտահայտություն է, դրա համար այստեղ մենք կստանանք false-ը, բայցի մեծի փոքրի նշաններից գոյություն ունի նաև հավասար է նշանը,
Այստեղ հավասարայի դեպքում դրվում է երկու հավասարման նշան, ցա եւս ֆոլս կտա, ինչպես նաեւ մեծ կամ հավասար է եւս այսպես փոքր կամ հավասար են կգրառվի այս տարբերակով։ Այս բոլոր 4 գործողությունները, ամենավերջին գործողությունը, որի մասին ձեզ ուզում եմ ասել, դա մնացորդի հասկացողությունն է։ Իրականում ինչի համար է այն օգտագործվում, այն ավելի շատ օգտագործվում է ցիկլերի մեջ, ենթադրենք ունենք ինչ-որ կրկնվող ցիկլ, այսինքն ինչ-որ գործողություններ են կատարում, բայց ուզում ենք ինչ-որ մի միջավայրում այդ գործողությունն ուրիշ գործողություն կատարվի, դրա համար օգտագործվում է մնացորդի հասկացողությունը։ Հիմա կարող է այնքան էլ հասկանալի չլինի ձեզ ցիկլեր հասկացողությունը, թե ինչի համար օգտագործենք մնացորդը, բայց եկեք առայժմ մենք սովորենք մնացորդի հասկացողությունը, արդեն ցիկլերն ուսումնասիրելիս ավելի պարզ կդառնա, թե որտեղ կարող ենք օգտագործել այս գործողությունը։ Եկեք միանգամից այն կատարենք document write-ի մեջ։ Այստեղ մենք կգրառենք օրինակ 10 բաժանած 7-ի։ Նրանք 10-ը, ընդ որում մնացորդի նշանը դնվում է հետևյալ կերպ։ Ահա, կցենք, այժմ գրառենք գործողությունը։ Այն պետք է առանձին կատարվի փակագծերի մեջ, այսինքն պիտի դնենք փակագծ և 10-ը, մնացորդի նշան 7։ Այսպիսով եթե պահպանենք և տեսնենք ինչ ունենք, տեսեք, ունեցանք 3, այսինքն 10-ը բաժանած 7-ի անում է 1 և մնացորդում մնում է 3 թիվը։ Այստեղ մենք ստացանք 3 թիվը։ Եթե գրարենք 7-ը բաժանած 7-ի, այսօր կգրարվեր 0, քանի որ մնացորդ չենք ունենա։ Վերջ, այս դասընթացն այսքանով կսահմանափակվենք, դուք միացեք մեզ և կշարունակենք սովորել միասին։ Մինչ նոր հանդիպում, շնորհակալություն։